Ես պիտի կրակի։ Գոնե կյանքումս մի բան ճիշտ կանի։ Չէ հասկացա։ Ինչ ես խոսում, Ռաֆո։ Ես ուսիկի տունեի գնացել։ Ալո։ Ալո, բարև ձեզ, ես կարող եմ խոսել Տիգրանի հետ։ Տիգրանը մեքենայի տակ անկել, հիմա վերակենդանացվում բաժանումով։ Քրիստ, Քրիստ ուշքի արի, Քրիստ։ Սևա, Սևա ամպիրա գալու կախից Սևակ։ Կարաս իմ տունգաս։ Կարևորա։ Մանեն Սևակին է հանդիպել, իմա էլ ուզում է հետ խոսալ։